Harvey. Nasıl Harvey? Ha Harvey, tak çuren tabel. Şöyle davay, han var mı tartegere tel, havesat çuren. İnşkan humor aretsi Erika el, hana kanelu haveşke. Çaskatsa, biz gez hanak çemel anum. Hiye, es inş banel, yes ke gınam, dur ke gınam siri hut mod. Ve çoşakıt merni eli, ins toğatsum hetes, ins davacanum. Հաղթության քո էներգիան անսպառ, ի՞նչ եմ ասկանում։ Քեզ քանի անգամ կարելի է նույն բանը բացատրել, ինչի համար եմ գնացել ես դրա մոտ։ Այն դեպիլ վիտուսն էլ ստեղ չէր, որ ապացուցեր, ինչ բարոյական կերպարով մտել եմ նրանց տուն, անենց բարոյական կերպարով էլ դուրս եմ եկել, դաշե կոստյումս չեմ հանել վրիցս։ Իսկ նրա ասածը ո՞նց կմեկնաբանես, հը՞, կասես սիրուհիդ չի եղել, թե կասես խաբել է ինձ։ Այդ նայած ոնց կուզես հասկանալ։ Դու ինձ մատերիդ վրա պարչացես, ես հասկանում եմ ոնց որ հարկնա։ Ասենք թե ես եմ ու այդ Ֆիլիպի քրոջը մի անգամ բարևել եմ։ Ինչ, ունենց անցել գնացել եմ, պատահական անցորդին ոնց ես բարևում, այ տենց, բարևեցի ու անցա գնացի, հիմա ինչ դա պատճառա, որ նեղանաս կամ տնից թողնես գնաց։ Բարևել ես, հա։ Հա։ Ինչ էլ հանգիստ ու հապարտ ես ասում։ Ափսոս, ես չգիտեմ քո բարևելը որտեղ է սկսվում ու որտեղ է ավարտվում։ Վարդուշ ջան, հանգիստ եմ ասում, որովհետև շատ հանգիստ եմ բարևել։ Թեթև, նենց Ֆիլիպի խաթր։ Հասկացա, որ այդ գյադեն ուզում է քրոջը նաղդի ինձ վրա, ես էլ բարևեցի ու անցա։ Ասի հոպ։ Ինձ վրա հույս չդնեք, դուք ձեր քուրը վերցրեք ու գնացեք։ Այդքան բա։ Իսկ ես, դու որ իրան բարևում էիր, իմ մասին չէիր մտածում, հա՞։ Աղջի ջան, վրես մի կարգին սիրտ էլ չկա, գլխիս մազերը թափել են, աշխարհի բեռնի մուսերին դու քո բարևելուց ես խոսում։ Գիտես ինչ կա, ես հիմա էլ եմ կասկածում, որ դու այդ կնոջ հետ ինձ հիմա էլ ես դավաճանում, այո նկատի ունեմ բարևում։ Ես քեզ ոչ մեկի հետ էլ չեմ դավաճանում, այսինքն ես ես վերջերս բաբշե ոչ մեկին չեմ բարևում։ Մեկա ես քեզ չեմ հավատում։ Ես էլ մեկա քեզ չեմ խափում։ Ուր ես գալիս։ Ոչ չգա։ Չէ, չէ, մի արի։ Չես դերում, արդեն պատին եմ սեղմվել, տեղ չկա։ Մարդիկ կերազեին, որ ինձպես հավատարիմ ու սիրող ամուսին ունենային։ Ընդգծում եմ, հավատարիմ ու սիրող։ Հավատարիմն ու սիրողն էլ դու ես, հա։ Հա, ինչ անենք, որ մի անգամ… Դա մի անգամ չէ, երկու անգամը ես գիտեմ։ Լավ, բա որ դու Ռենայի տեղը լեիր, ինչ էիր անելու։ Սաղ աշխարը գիտի, որ Յուրիկը Ռենային դավաճանում է ու ապորինի լակոտել ունի։ Նախ ես Ռենան չեմ մեկ, եւ երկրորդ, եթե աստված չանի ապորինի լակոտ լինի, այդ դեպքում ես մի վարկյան երեսի չեմ նայի։ Հաստատ, մի վարկյան նույնիսկ այս տանը ես չեմ մնա։ Բա ո՞նց մնացիր։ Միայն ու միայն թորանս խաթր։ Հա, թորանը խաթր։ Այն կոմ գնա, գնամ տենամ թորս մոնց այսօր, սաղորը միշիկիս մոտ եմ թողել, գնա։ Լակի միշիկըդ, տոչնի աղբերը տա։ Արա փոխանակ չամտանա խլի ձեռքը, ասի մամա պապայի միլքի, միտեղ մի գնա։ Բռնելա հետդ գալսա, գնանք մեր գեղը, գեղացիներ։